Մենք մեր ինչը ավարտեցինք, դիրքը ավարտեցինք, որը հայրերի օրինակ լինելու մասին էր մատնանշում, հայրերի անելիքը ու չանելիքն էր մատնանշում, Եվ հիշում եք, մենք առակած գիրքն էին զուգահեռտանում մեր ընթերցանությանը, որ մի պահ բաց թողեցինք։ Մենք հասել ենք առակած 13-րդ տունը, գլուխը։ Այսօր էս 10-րդ գլուխը մի հատ բոլորս իրար հետ նայենք, հա՞։ Անվանքոր եղոսվո եղոքում սրպով ամեն։ Իմ աստում տղան իր հորը ուրախասնում է, բայց անմիտ տղան իր մոր տրկնությունն է։ Աներունության գանձերը օգուտ չեն անի, բայց արդարությունը մահվանից կազատի։ Տերը արդարի հոգին սոված չի թողնի, բայց անբարիշների ցանկությունը կխափանվի։ Ծույլ ձեռքով բանողը աղքատ կլինի, բայց ժիր մարդկանց ձեռքը հարստություն կբերի։ Նա, որ ամառը կհավաքի, խոհեմ տղա է, հունցքի ժամանակ քնող տղան նախատին կբերի։ Արդարի գլխի վրա օրհնություններ կան, բայց բռնությունը անբարիշների բերանն է տակում։ Արդարների հիշատակը օշնյան կլինի, բայց անբարիշների անունները կփտեն։ Իմաստուն սիրտ ունեցողը պատվիրանները կպահի, բայց հիմար շրթունք ունեցողը կկործանի։ Կատարելության քայլողը ապահովությամբ կքայլի, բայց իր ճամփաները ծռողը պիտի ճանաչվի։ Աչքով ակնարկություն անողը նեղություն կտա, և հիմար շրթունք ունեցողը կկործանի։ Արդարի բերանը կյանքի աղբյուր է, բայց բռնությունը անբարիշների բերանը կփակի։ Ատելությունը կռիվներ կհանի, բայց սերը ամեն հանցանք կծածկի։ Իմաստունի շրթունքների վրա իմաստություն կգտնվի, բայց պատասանիտ եղողի թիկունքի համար գավազան է պետք։ Իմաստունները գիտություն կհավաքեն, բայց հիմարի բերանը կործանման մոտ է։ Հարուստի ճոխությունը իր ամուր քաղաքն է, բայց տնանքների աղքատությունը իրենց կործանումն է։ Արդարի գործը կյանքի համար է, իսկ անբարիշտի արդյունքը մեղքի համար է։ Խրատը պահողը կյանքի ճամփի մեջ է, բայց հանդիմանություն մերժողը կմոլորվի։ Ատելություն ծածկողը ստախոս շրթունքներ ունի, ու բանփասանք հանողը անմիտ է։ Շատ խոսքերի մեջ հանցանքը պակաս չէ,
բայց իր շրթունքները զսպողը խելացի է։ Արդարի լեզուն ընտիր արծաթ է, անբարիշտների սիրտը քիչ արժեք ունի։ Արդարի շրթունքները շատերին առաջնորդում են, բայց հիմարները խելքի պակասությունից են մեռնում։ Տիրոջ օշնությունն է, որ հարստություն է տալիս, և դրա հետ էլ տրտմություն չի խառնում։ Չարություն անելը հիմարի զբոսանքն է, բայց խոհեմ մարդը իմաստությունը, չար մարդու վախեցած բանը իր վրա է գալիս, բայց արդարների փափագը լցվում է։ Մրիկը անցնելու պես անբարիշտը բնաջինջ է լինում, բայց արդարը հավիտենական հիմք ունի։ Ինչպես քացախը ակրաներին ու ծուխը աչքերին, ծույլն է իրեն զրկողներին այնպես է։ Տիրոջ վախը օրերն է ավելացնում, բայց անբարիշտների տարիները պիտի կարճանան։ Արդարների հույսը ուրախություն է, բայց անբարիշտների ակնկալությունը պիտի կորսվի։ Տիրոջ ճամփան արդարին զորություն է, բայց անօրենություն գործողներին կործանում է։ Արդարը պիտի չսասանի հավիտյան, բայց անբարիշտները երկրի վրա պիտի չբնակվեն։ Արդարի բերանը բերանից իմաստություն է բխում, բայց նենգավոր լեզուն պիտի կտրվի։ Արդարի շրթունքները հաճելի բան դիտեն, բայց անբարիշտների բերանը միայն նենգություն։ Ռոբերտ, մի որ դեռ հայ բազի դերեր բանա, որ մտնում ես այն միջանցքը խոհանոցից, աչքերի վրա գրած լինի այս գիրքը, որ կազմվեց ու մեր ձեռքը տրվեց, հավատում ենք, որ Սուրբ Հոգի Աստվածը ղեկավարն է մարդկանց ձեռքով, բայց Աստծո ղեկավարությամբ։ Օրինակ, հիշում եք, ինչի հիշենք անցյալը, ներկայում ենք Թոմասի ավետարան, Պետրոսի ավետարան, ինչ-ինչ գրքերից խոսում են, որոնք Սուրբ գրային չեն։ Կամ հենց մեր իչ միասնի հրատարակության մեջ են կա կանոնիկ և պարականոն գրքեր, որոնք դրված են, իրականություն են, բայց Սուրբ Հոգու ներշնչումը, իր կատարյալ Աստծո խոսք որպես թելադրանք չի նկատվում։ Ու տեսնում ենք, օրինակ հիմա հարց տանք, Սողոմոնի բոլոր զավակներին էսպես դաստիարակեց։ Չէ, ինչ գիտեր։ Գիտեր, որովհետև իրանից հաջորդող թագավորը շատ շեղվեց իրանից, դեպիսի մեր իրա կյանքի վերջորդին շեղվեց Սողոմոն թագավորը։ Եթե ինտեղ իրան երել էր, որդև հազար կնիք ենք պահան, դժվար է, մենք մեկի հետ շեղվում ենք հազար հետ, պատի որ դժվար է ձեր։ Կարա շատ շեղվեց, դե մենակ մի խոսք ասեց, որ իմ ճկուտում ատը, իմ հորշ, ես մի հարկարը, ես իմ հայրը ձեզ խաղապետ ներս է մեկը։ Մատրագով ես ձեզ կխրատեմ չկարիշներով եվ այլ եմ եվ այլ եմ ավելի։ Այսինքը մեր նա կարված չի լինի թունեք։ Այլ թունեք մի ուչը, այլ այլ եմ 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 լավ չգաս ծիրակից ալամատորով։ Բայց իրանից հետո իրջարանը եղան, որ գնացին ոչ թե ասենք Սողոմոնի, այլ ավելի շատ Դավիթի ճանապարհով գնացի, ապտի հիշենք, որ այո ճիշտ է, իրամամիջական տարան շեղվեց, բայց իրան թորները գնացին Դավիթի ճանապարհով և արժանացան մեծ փառքի։ Նաև այստեղ կարող ենք վերցնել այսպես, որ Սուրբ Հոգին կարա մարդուն օգտագործի, բան անցնի Աստծո փառքի համար, առանց նրա կատարյալ վիճակին նայելով, հա՞։
Բա ոնց կլինի դες։ Ինչ կմացի։ Երկրորդ պայմանն էլ կարող ենք մտածել, որ մարդ Արարատի մեջ այդ ով կարա կատարյալ լինի։ Հա՞։ Ոնց մարդ Արարատի մեջ ով կարա կատարյալ լինի։ Մարդ կային սերնդի, ցեղի մեջ։ Հա, կային ցեղի մեջ։ Հա, հա։ Կարա կտենց լիակատար բան լինել։ Լիակատար մաքրության նա միայն Աստծով կարա։ Քրիստոս կարա։ Միայն Աստծով, Աստծով ոնց որ կրված Աստուծո օգուշների կարա մարդը մաքրվի, անգամ Աբրահամը, որ ոնց ա դրված նա Աստծուն, ճանապարհով գնաց Աստծո, Աստուծո Իսուս ճանապարհով գնաց, խոսեց Աստծո հետ, դրանը միակ մարդը, որ մաքրվեց, որից է Աստված ասեցես զավակներ, ավազից ավելի պատիվներից ավելի շատ կստարգի։ Մարգարեին համարել չէ, ասում են գրքերով լեցում էր, բայց ավոթեց, քանի որ անձրև չէ կար։ Կարող ենք նաև վերցնել, որ մեր կյանքի վերելքի ժամանակ Աստված մեզ կարող է իր փառքի համար օգտագործել, ընդհանուր ժամանակ է մեր ով լինելը, սխալը բացահայտ գրել։ Կարող ենք։ Հիմա մենք սա ընդունենք, որ Աստվածային բովով, հնոցով անցած խոսքը ու շատ կարևոր է մեզ։ Հա՞։ 4000 բարի արդեն է սկիզբը, նո, 3500 տեսակ ասեմ։ Այս գիրքը գոյություն ունի, չգիտեմ 3500 միլիոն գիտնականներ ուսումնասիրել նացիկա չեն գիտեմ մինչև հիմա։ Այո, Աստվածաշունչ Մատյանը որպես գիրք, երևի ոչ մի գիրք այդքան ախոյաններ, քննադատներ, թշնամիներ, սխալ մանեկողներ չի ունեցել, ոնց որ ինքը, բայց միշտ սխալ մանեկողները հետո եզրահանգում է եղել, որ Սուրբ գիրքն ա ճիշտ։ Ուրեմն, իմաստուն տղան իր հորը կուրախացնի, բայց անմիտ տղան իր մոր տրտմությունն է։ Տղան երբ կարող է իմաստուն լինել։ Ինչ-ինչ պայմաններով աճած տղան։ Սեղ մի հետաքրքիր բան կա, իր մորը կուրախացնի։ Մորը։ Հորը կուրախացնի, մորը տրտմեցնի։ Մորը ոնց էր գրած։ Իմաստուն տղան իր հորը ուրախացնում է։ Ուրախացնելուց հետո չի տխրում։ Առաջին այդ բանն է, տողերն է։ Ուրախացնում է, բայց ամեն տղան իր հորը կրկնությունն է։ Հայտ հապարտանում է իրան տղայի իմաստությունը։ Այս իրա բարձը ինչ է, ջենք։ Ոնց է եթում դաստիրակես, որն է իմաստուն տղա։ Իմաստուն տղա կերտելու համար ինչ մեթոդներ բանացնեն։ Ոնցում բախում են նա պատվիրանները պահել է։ Այդ բոլորը ինչի մեջ է։ Հայրական Աստծո խոսքի։ Դաստիրակության։ Դաստիրակության, որ հորը ուրախացնի, որ հայր ուրախանում, որ տղան գնում է իրան հետքերով։ Բայց ամեն տղան իր մորը տրտմությունն է, որ մերը տրտմում է, որ երեխան չի գնում հոր հետքերով, իսկ այդեղ ինչքան հիշում Աստվածաշնչում, կոնկրետ չեմ կարող բառացի ասեմ, բայց գիտեմ, որ եթե տղան ինչ-որ մի սխալներ թույլ տալիս, հերը հանդիմանում է կնոջը, տղայի մորն է հանդիմանում, այդպես դեպքը շատ կա, մի քանի տեղեր կա։ Այս անմիտ տղան իր մոր տրտմությունն է, այսինք անմիտ տղայի պատճառով մեր տրտմություն կունենա, այս անմիջապես, եթե ոչ ուրիշի կողմից, դոնենց են ամուսնու կողմից։ Մի ուրիշ հարց էլ տամ, այդքան իմաստուն տղամարդը, տենց անգետ, տղա ու կին ունենա։ Մենք դեր աթամական մեղք ասածից, եթե հեմական պարտեզում գործված մեղքից, տկարություն ունեցանք, ինչն էր, թողելու մեր Արարչին ու հետ համագործակցեցինք, Աստծո կողմից անիծված Սատանա խոտորվող անունը կրող մեկի էր։ Եվ ինչ արեցինք,
ամենահավորը, ոնց որ մեր տաթևացի հայրապետը շատ գեղեցիկ բացատրում է, մեր հոգիներն էլ ծաղկեցինք սատանային։ Եվ ուզենք թե չուզենք, մեր զավակները մեզանից մեղքի բնություն են ժառանգում։ Եվ այո, անպայման բաց թողումն է այս մասին խոսում, որ եթե ընտանիքում չլինի բաց թողում, շեղումը քիչ կլինի։ Բայց մեղքի բնություն էր կա, որ հասարակության, ազգականների, սրանրա միջոցով, որ մեր բաց թողումների շնորհիվ մեր զավակները ազատ հարաբերվում են հարազատների հետ, բարեկամների հետ, հասարակության հետ, դպրոցում, համալսարանում, տարբեր տեղեր, որտեղ կա անաստված միջավայր, հենց Սողոմոնի տղայի ընկերները օրինակ, ինչ արեցին, փոխանակ սրանք խելացի գտնվեն, ասեն, ծերերը քեզ ինչ ասել են, դու հետ էլ լսի, չէ՞, ուրիշ ճանապարհով տարան։ Այսինքն մենք տեսնում ենք, որ երիտասարդությունը իր մեջ ուժ ունի, սա Աստծո խոսքն ասում, երանից ես երիտասարդներ, քանի որ ուժով ենք, բայց եթե այդ ուժը չհամալրենք աստվածային օրենքով, պատվիրանով, խրատով, ինչ կարա անի, կբանեցվի լրիվ մի ուրիշ գործի համար, որը կարող է շատ վատ արդյունք տա։ Եվ մենք տեսնում ենք, այստեղ նաև մի նուրբ բան էլ որսան, հայրերը միշտ լավի համար ուրախ են, կարող է վատի համար այդքան չեն տրտմում, հա՞, տրտմում համար է, հա՞, մեկը կա մեկա տրտմում, թո տրտմում։ Եվ տեսնում ենք, որ նաև այստեղ և հայր, և մայր նշված է, որովհետև զավակին համար երկուսն էլ կարևոր է։ Որևէ մեկի դերակատարությունը ամբողջովին չես կարող դնել մի կողմ, ասին այսպես չի այնպես է։ Հետո այստեղ մենք տեսնում ենք այլևս ոչ զավակից, ոչ հորից, ոչ մորից ախոսում, այլ ընդհանուր դիտվածից, ընդհանուր օրինաչափությունից, ասում է աներևույթության գանձերը օգուտ չեն անի, բայց արդարությունը մահվանից կազատի։ Այսինքն կարողա դու մի օր հարուստ լինես, բայց այդ քո հարստությունը քո կյանքը չկարողանա պահի, հա՞, դահչի ձեռքից էլ չազատվես։ Օրինակ ի՞նչ եք հիշում, այդ մատրվակապետն ու հացագործը Հովսեփի հետ, որ բանտարկվեցին, ունեցվածքի կողմից այդպես խեղճ ու կրակ մարդիկ էին։ Շատ մեծ մարդիկ էին, շատ մեծ մարդիկ էին, ընկերներն էլ, չէ՞, իշխաններ էին, թագավորի մոտ ելումուտ անող մարդիկ։ Մատրվակը դարձավ ուղարկես որպես ներկայացուցիչ ամբողջ Իսրայելի ան է պատկանում Արտաշես թագավորի։ Հա, Նեհեման, որ գնաց Երուսաղեմը սարքելու, հիշանում է մի մատրվակ, իշխան հզորը, իշխան մեծ պաշտոնը։ Այո, եւ մենք տեսնում ենք, որ անգամ հակառակորդ իշխաններն են, որ նամակներ թագավորի առաջ չարախոսելու, բանփասելու առիթներ օգտագործեցին, էլի չկարողացան Նեհեմայի գործին վնասել, թագավորը շատ վստահ էր Նեհեմայի վրա։ Ինչից էր վստահ այս օրինակը, քանի որ վերցրեցին։ Այո, այո, մարդիկ տարիների ընթացքում և ազնվությունն են ի ցույց դնում, և անօրենությունը, բայց մենք այստեղ մի կարևոր բանի ենք հանդիպում, անօրենության գանձերը օգուտ չեն անի, բայց արդարությունն էլ մահից կազատի։ Դրա համար արդարությունը շատ կարևոր է, բայց մեր արդարությունը մենք կարող ենք վաստակել։ Օրինակ, մի անգամ ես կարդացի մի եպիսկոպոսի արդարության վերաբերյալ ուսուցումը, շատ դուրս եկավ, արդարությունն ասում է իրավաբանական տերմինը,
Եվ մի այն քեզանից մեծը կարա այդ վճիրը քեզ համար կայացնի։ Հա։ Եվ ասում է, Աստված է արդարության վճիրը մարդու համար կայացնում, որովհետև ինքը մարդուց բարձր է։ Եվ մարդը իր հանցանքներով պիտի ինչ-որ չարիքի հանդիպի, բայց եթե Աստված Քրիստոսով արդարացնում է, էլով կարա նրան դեմ գնա։ Ասում է, Քրիստոսի առաջ խոնարհվեցին երկնայինները, երկրավորները եւ անգամ սատանան մետաքաները։ Մեկը չկա, որ Քրիստոսի վճռի դեմ մեկ այլ վճիռ կայացնի, ճիշտ է։ Եվ սա կարդում ենք ինչի համար, որ իմանանք մեր ծավակներին ինչ ուսուցումով խրատենք, դաստիարակենք, սովորեցնենք։ Կարողանենք այս օգտակար բաները մանրամասնորեն խոսենք, քննարկենք ու մեր ծավակների համար ոչ մի արդյունք էլ չտա։ Կարող է։ Հա՞։ Որը քիչ հավանականություն ունի իր մեջ, բայց կարող է։ Բա ի՞նչ ժամանակ ինչ անենք։ Երբ որ բան չլինի, հա՞, արձագանք։ Երբ ամեն ջանք գործադրում ենք, ինչ որ մեզնից պահանջում է, եւ էլի արդյունքը մեր ուզածի նման չի։ Այո, աղոթքը Աստծուց շնորված բացառիկ մի գործոն է, որ ընձեռվել է մարդուն, երբ ես իմ մարդկային բոլոր ռեսուրսները օգտագործում եմ եւ արդյունքը քիչ է լինում, ես դիմում եմ Աստծո։ Ինչ կարողանի Աստված։ Օրինակ, մի քանի դեպքեր պատմեք ձեր կյանքից։ Շատ կարճ, կես րոպե, մի րոպե։ Դավիթի պարագայով, որ Սամուղը ինչ կա ուզես բանալու, Աստված կյանքը կարեց, Դանիելի պարագայով։ Ձեր օրինակով։ Մեր օրինակով։ Այո։ Դուք դենց օրինակների առնչվել եք։ Լավ, ես մտածեք, հետո ասացեք։ Ասացեք, օրինակ երեք թարմ դեպք եղավ, գնացել է մեկի հետ խոսելու, տենց առից ստացվեց բանավիճելու նման ու իր մոտ հարցեր, թե ինչի քրիստոնեությունը հենց Աստվածաշունչ է եւ այլն։ Այդ պահին ինքը հենց անտրամաբանական բաներ էր ասում, որ ոնց որ անկյուն ես դու կանգնում, չգիտես ինչ ասես։ Ու երբ որ ինքը խոսում էր, ես տենց աղոթք արեցի, Տեր Աստված, ինչ ասեմ սրան, ոնց բացատրեմ, որ հասկանա էլի վերջո ինչը։ Ու Աստված հետաքրքիր միտք տվեց ու ասեց, ես տղան պապանձվեց, էլ ոչ մի բան չկարացավ խոսալ։ Այսինքն, իրոք օրհասական պահին կամ ցանկացած իրավիճակի մեջ, եթե մենք անկեղծ աղոթենք, խնդրենք, կարչենք Աստծուն, ինքը կարա մեզ հայտնի։ Ո՞ներ էին միտքը։ Միտքը էր, որ ինքը ասում էր, բոլոր սուրբ գրքերն էլ հավասար է, կարա եւ այլն, ես էլ ասեցի կրոնների։ Ես էլ ասեցի, եթե անունը սուրբ գիրք է, ինքը մի քանի բաների, կրիտերիաների, հա, չափանիշներով պետք է անցնի, ինքը պետք է ունենա մարգարեական խոսք, 100%, որը պետք է կատարվի կամ կատարվելու է, երկրորդ, պետք է ունենա գիտական ինֆորմացիա իր մեջ, որ կարա լինի պատմական փաստեր, ակնարկներ, մի քանի սենց բաներ։ Եվ ամենակարևորը ասի, այդ եթե սուրբ գիրք է, ուրեմն տվյալ մարդը, այդ որ կարդա այդ սուրբ գիրքը, տիրակյանքը փոխվի։ Եվ այդ փոխված կյանքը պետք է արտացոլվի այս իրա այս 2012 թվականի, եթե ադրենք, այս կյանքի մեջ։ Ասի այդ քո իմացած սուրբ գիրքի հիմա մեջը լիքը հակասություններ կա, այսօր շատերը կարան կարդան, բայց չեն կարում, այդ իրանց չի օգնում, չի պահում։ Ասի հենց դու, ասի մեկ իմ գրքով ես ապրում, խես իմ քրիստոնեական սկզբունքները դու կիրառում, ես ինչ զարմացա, ոնց թե, հա, ասի, արի դա այդ քո այդ հեթանոսական սկզբունքներով դու ապրի, քես որտեղ քես ձեռա տալի, իրավունք ես պահանջում, որ քո հետ ճիշտ վարվեն, դու բան անես, քես լավ ես զգում, երբ որ քո արդարությունը պաշտպանվում է, բա դու ինչ ես ուրիշ ժամանակ ուրիշ ձև արվում, վերջը սենց խոսակցությունը, որ եղավ, ինքը չկարացավ խոսա, տեսա, որ սուրբ գիրքը ճշմարտացի Աստծո խոսքն է, եւ վերջում, որ ասեցի, նա եթե սրտից գիրքա, ինչի՞ եք էլ այս գրքի փոր ուզում եք թափեք, թողեք թողնան այլ։ Հիմա վերցնենք սենց, Կրիշնան բերում է իր գիրքը։ Երեք բան ասես, չեմ ախոր, քրիստոնեություն, իսլամ եւ Կրիշնա, ինքը Բուդդայի այդ հետևորդն է։ Իսլամն էլ ունի մարգարեներ, բացի Մահմեդը։
մարգարեական խոստը, որ իրական լինի, կատարվի, հակասություն չլինի։ Չէ, բայց շատ հակասություններ կա Ղուրանի մեջ, ես իրան փաստեր ասեցին։ Կներես, մենք ոչ թե էտի պիտի ընդունենք, այլ մենք պիտի իմանանք, որ մեր Աստված պաշտությունը իրական է, որովհետև նույն Աստվածը ինքն է մեզ հայտնել։ Այդ ասեցի, ասի, որ Աստված հայտնություն է։ Ոչ թե այս մեկեն մեկը, այդ մնացածն է, օրինակ դես Եգիպտոսում ինչ անում էր Մովսեսը, անում էր քուրները։ Ինքը ասում է, տենց Աստված հայտնություն միշտ էլ եղել է, կույսը որ հղիանը, դիցաբանության մեջ։ Ասի ապրես, ճիշտ ես ասում, քո ասածը դիցաբանություն է, իմ ասածը իրական փաստերի վրա է հիմնված։ Նոր դրանից հետո ես բերեցի այդ կրիտերիաները։ Չէ, այսինքն մենք պիտի մեր ոտքը կոխենք սրա վրա։ Իմ Աստվածը ինքն է եկել հայտնել, այդ ես գիտեմ, որը տենց է։ Ու ինքն է տիեզերքի արարիչը, որովհետև ինչ։ Ոչ մեկը չկարողացավ մեռելին հարուցանի, նույն Աստվածը մեռավ և մահվանը ահտեց, ճիշտ է թե չէ։ Օրինակ, նույն Մուհամեդը ինքան կուզեր հարություն առներ, եթե գիտես իր համար ինչ էր, բայց որտեղից պիտի առներ, ինքը Աստված չէ, որ իր մեջ կյանք ունենար, ճիշտ է թե չէ։ Սրանք խորին խորուրդներ են, բայց պիտի Աստված լինես, որ կարողանաս կյանքի արմատը քո մեջ պահել։ Ինքը ասում է, մարդը Աստվածը, իր նոտատետրից բան կարդաց, որ ես հանգել եմ մի բանի, որ մարդը Աստվածը, ասի այո, ապրես, հենց այդ խոսքերն էլ ասեցի։ Կամ անճարակա։ Ասի այդ քո ասած Աստվածը մեռնում է, իսկ իմ ասած Աստվածը մեռած չի, առություն առա ինքը։ Եվ մենք տեսնում ենք, որ գործոնները շատ կլինի, բայց մեր ծավակների ուղեղում պիտի հասանելի դարձնենք, որ նրանք ընդունեն։ Անօրենության գանձերը օգուտ չեն տա մարդուն, բայց արդարությունը մահից կազատի և անպայման մեր Սուրբ գրքի օրինակներից բերենք։ Օրինակ, բերենք Համանի ու Մորդեքայի օրինակը։ Համանը, ով էր թագավորի ամենամտերիմ մարդն էր, Մորդեքայն ով էր, որ գալիս էր ամեն օր պալատի դեմը կանգնում էր, բայց կարողա իրեն մի անգամ էլ իրավունք չտային թագավորի հետ հանդիպելու։ Այս արդարությունը ով չափեց ու կշռեց, որ Համանին պատժեց և Մորդեքային ազատագրեց կամ բարձրացրեց։ Մենք պիտի հիշենք, մարդկային թագավորություններից վեր և մեր ծավակների ուղեղում պիտի այնպես անենք նստին, որ կամ մեկը, որ կարա կյանքի մեջ ինչ ուզենա անի և միայն իր դեմ արդար եղողը կարա Աստվածային բոլոր օրենքներից օգտվի։ Համաձայն է։ Չէ, մակ կարելի է։ Այո։ Նույնը, եթե այս երկրի վրա է մենք արդարությունը չստանանք, ոնց որ հայտնության գրքում չէ, ասում է, Գահի տակից այդ Արյուն աղաղակում էր, ասում էր, երբ պետք է մեր վրեժը առնես, չէ, ինչ իմանանք, կարողը միգուցե անարդար են վարվել իրանց այդ բան, որ պահանջում են, որ Աստված Աստծո արդարությունը կատարվի ու դատաստանին կկատարվի, եթե մենք չտենանք էլ մեր հանդեպ այդ ճիշտը, միևնույնը Աստված այդ հարցը լուծել է։ Այստեղ, որ ասում է մահից կազատի, մենք ֆիզիկական մահը մենակ չվերցնենք։ Հիշում եք, որ երկու տեսակի մահ կար, մեկ, որ մարդի մեռնում են ֆիզիկապես և հարություն պիտի առնեն, մեկ, որ հոգեպես են մեռած, մարմնապես են մեռնում են, ինչ են անում, հարություն են առնում, բայց միայն կորուստի համար։ Ու մենք հիշենք, մեր ծավակներին ինչի պիտի մենք հավիտենական հաշիվներով դաստիարակենք, կարողա Ստեփանոս նախավկայի նման անտեղի տեղը իրենք քարկոծել են ամենաճիշտ բաները խոսելու համար, բայց նախավկա, այսինքն մի անուն է, օրինակ
ջեմաներ ինչ է լանի, թո մի օր էլ իրան կարկոծեն, նախավկանունը հաստատ չի կրի։ Համաձայն ենք, դա Ստեփանոսին ընձեռնված առաջին հնարավորությունները ու մարդը պատրաստել։ Ուրեմն, Տերը ասում է, արդարի հոգին անոթի չի թողնի, բայց ամբարտավանների ցանկությունը կխափանի։ Ինչ է նշանակում արդարի հոգին սոված չի թողնի։ Մենք հոգուսով երբեմն ապրում ենք։ Այո, չի թողնի։ Ոնց, օրինակ կան։ Ասում է Երանի նրանց, ովքեր քաղցուց առավ են արդարության, չէ՞, հենց Երանի պատվանը։ Նրանք պիտի վանանան, կշտանան։ Հոգու անոթիությունը, հա, սա Աստծուց կդրվելն է։ Եթե մենք Աստծուց կդրված ենք դառնում, մենք դառնում ենք անոթի սոված ենք։ Հա, նա ասում է, բայց Տերը արդարի հոգին անոթի չի թողում, անբարեշտների ցանկությունը կխափանի։ Ուրեմն արդարի հոգին, որ քանի որ ինքը արդարը ձգտում է դեպի առաստված, Աստված կարող է ինչ-որ հանգամանքներով ինքը ինչ-որ վիճակի մեջ ունի, որ չկարողանա անգամ առոտել, անգամ չկարողանա, բայց Տերը իրեն չի թողնի անոթի։ Այո, անգամ եթե ամենամեծ մեղքներ գործնենք, ինչ-որ մի վիճակի մեջ ամեն մարդը, օրինակ Պետրոսի ուրացումի նման, հա, Դավթի մեղքի նման, կամ մեր կյանքերի մեջ, հեշ չի է, ենքան այլ է, որ իրական հոգուսով ենք զգացել, ցամաք, ապակ, կարծես Աստված չի էլ հիշում, մենք գոյություն ունենք, չէ՞, Տերերա, չէ՞, ասի բարի, բայց մեկ էլ տեսել ենք իրան զորավոր ներգործությունը մեր վրա, այդ չոր, ապակ, կյանքի մեջ մեկ էլ տիրոջ ներկայությունը, կամ երկար հետը չի խոսում, հենահենուշքդ գնա, ո՞նց ա լինելու, ու մեկ էլ խոսում է, զարմանում ես էլի, որ էլի թեքվեց, քո երեսին նայեց, բայց ասում ա, անբարիշտների ցանկությունը կխափանի, ի՞նչ են ցանկանում անբարիշտները, արդարի կորուստը, կարող ա հավիտենական կյանք էլ ցանկանում, այնքան ապրեմ չմեռնեմ, մի քանի օր առաջ մեկը մեռել էր, գնացին, կինը ասում է, մեռնելուց այնքան էր վախենում, ասում էի այ մարդ, ես հեշտ չեմ վախենում, արի կլնի, դու ապրի, ես մեռնեմ, ես էլ լավ պայմանաչիկ վախի, բայց ինչքան էլ ուզեր կամ չուզեր, չկարողացավ ապրել, անգամ անբարիշտները կյանքներ են ուզենալու, բայց չեն վաստակելու, շատ ցանկություններ են դնում իրենց սրտի մեջ։ Օրինակ հեշ դուք լսել եք անբարիշտ, ավազակ մարդիկ, որ ուզում են շատ իմաստուն զավակներ ունենան, խելացի, բարի… Հենց հիմա տենց են անում, չէ մարդ ուր… Հերը տենց ասենք անիմաստ մարդա, այլանդակ, բայց վերեխում տալիսա լավ դաստիրակի մոր, բարի արժեքներով, բանով վերեխեն, մանկություն ապրի, խելոքություն ապրի… Հետաքրիրը, ինքը տենց է ասում անդա։ Ինչու՞։ Եվ գալիս է իրադաշտ, որհետև առջևի գնացող օրինակն է անպիտան, այդ երեխուն ինչքան է դու ընթանանես, ոնց է չլինի, հորը նայելու է, չէ, տեսնել է ավորջերը։ Այդու մենք ինչ էլ անենք, այսպես թե այնպես ուզում ենք մեր զավակներին մղել մեր արժեքները, օրինակ այս Աշտարակ Սուրբ Մարիամն է եկեղեցիկա, չէ՞։ Հա, Աշտարակում, Մարիամ։ Մարիամ։ Մարին է, Մարին է։ Ով այլ է այս աղջիկը։ Հետար։ Սա եղել է քույրնի աղջիկ։ Հեթանոս, կրապաշտ, ազգի քույր։ Սրա կինը շատ վաղ, այս երեկու հասակում մահանում, հա՞։ Քրիստոնյա բարեպաշտ կին ա լինում, քուրմը իր խելքով, ասում այս կինը Աստծուց վախենում ա, տեսնում ա, շատ ազնիվ, մաքուր կին, ասում ա, տանեմ տամ աղջկաս,
համ տվածս փողեր աղջկաս կերակուրի հապուստի ամեն ինչի վրա բականի շատ չի չարչարի, մինչև երեխես կմեծանա ինքը իրեն կկարողանա հյոլատանը, կգնա կբերում։ Ամեն տարի հատուկ գումարներ ա տրամադրում ես կնոջը քրիստոնյա, որ իր աղջկան էլ ա մեծացնում։ Ու այս կինը սկսում այս երեխուն էլ իր երեխեքի նման շատ լուրջ քրիստոնեություն է ուսուցանում։ Մեծանում 9 տարեկան ա դառնում, այս քուրմը գալիս ա, ասում ա լվաց կանել, ճաշեփել, հա ասում ա, ոնց որ ամեն ինչ կարող ա բանանել, տանում ա, ասում ա դա շնորհակալ եմ, արդեն էլ ոնց որ նոր տարվա պայմանագիր չեմ կնքում, աղջկաս տանում եմ, աղջկան տանում ա, հիմա պտի գնա կրատում, աղջկը կտրականապես հրաժարվում ա, չի ասում ա, ես տերո աստված ունեմ, իմ պաշտած աստվածը երկինք երկիր արարող աստվածնա ու իմ փրկիչ է Հիսուս Քրիստոս, ես երբեք կուրքերի դու չեմ գա։ Այս հերն ասում ա դու հասկանում ես այդ ինչա նշանակում իմ համար։ Չէ։ Ես քուրմը լինեմ ու իմ հարազատ աղջիկը չգա կրատում, հեչ է, հա ուզում ա այս երեխուն համոզի, տարի, ավել, հիմա շատ մեծ տոնահանդես պիտի լինի այս քուրքին, որ էլ դե քուրմը չի կարա աղջկան չտանի, պիտի անպայման իր աղջիկն էլ բոլորի հետ ներկա լինի, աղջիկը կտրականապես հրաժարվում։ Քուրմը էս աղջկան վերցնում, էլ ոչ ապրուստ, ոչ հոգար, տանում շպրտում ես քրիստոնյայի տունը, ասում ան ոնց կրթել ես տենց էլ մեծացրու, էս աղջիկն ինձ պետք չի, ես հրաժարվում։ Լավ ասում ա, ես աղջիկը մնում, ասում ա դե աղջիկ ջան, գիտես էլի արդեն մեր ապրուստը, որ հերը դեռ չի հոգա, հա ասում ա մայրիկ, ինչ գործ ասես ես էլ կանեմ, ասում ա արի կրնի, մեր արձերը դու տար արածացրու, այդ գործն էլ քո վրա, հա մենով մեր ոչ խառնուածը տար արածացրու դեր։ Մի օր էլ ես աղջիկը դաշտում չոբանություն ա անում, Հուլիոս կեսարը ուրիշ երկրի վրա հարձակվելուց, հա, դաշտում վրանները խփում են ըտե իրիկ ու նա պտի գիշեր են, էս աղջիկը նայում մի հուրի հրեղեն աղջիկ, մեկին ուղարկում ա զորապետներից, ասում ա գնացեք էս աղջկան բերեք ինձ կնության, դե թագավորին տուն բերելը բան չի, ոսկիներով, թանկարշեք շորերով, տեսով տելով, գնում են էս աղջկան, ասում են արի, էս րանք վերցրու, գնում ենք թագավորը քեզ կինա վերցնելու, ասում ա կներեք, ես ուխտեմ արել, իմ կյանքը նվիրված այն տեր ու փրկիչ Հիսուս Քրիստոսին, ինձ է ամուսին, նվեր, ես կանեք պետքը չի, մեծանում ա չէ, էս թագավորը, որ լսում մի չոբան աղջիկ, ամբողջ ձորքի դեմ, իրանվերները մերժե հետ ավրգե, ասում ա գնացեք դրան բերեք, բրած ես տվեք, բրած ես ուրեմն էլ ա, որ հատուկ գործիք ասեց սուր-սուր, ոնց որ փոց խոցեց ես ա մեկին, որ կարա մտնի մաշկի տակ, քերծի, պոգի, վեր կանի, հա ասում ա ձեզեք ու հարցրեք, փոշմանել ա արդեն իմ առաջարկը ընդունում ա թե չէ, քանի ծեծում հարցնում են աղջիկը չի բանանում, ասում ա բայց ինչ ա տեծ խոսում, ոնց որ բերանը շարժվում ա, արում արդ ասում են մի շնորհակալ ա, մի գող ա Հիսուս Քրիստոս անունով մեկից, ասում ա իսիշ պատիվ ես տվե ինձ, ես էլ քո համար, քո անվան համար, սես լեղություն, ասում ա ավելի ծեծ է, դե ինքը իրա երկրում քրիստոնեությունը համարյա բնաջին ջարես, չէ՞, քանի ծեծում են էս աղջիկն ըտենց էսի ավելի ապարկանում արդեն մի քանի օրա, ասում ա մեծ կացվաներով ջուր եղացրեք, դրանը տես կծեցեք, եթե չի փոշմանի կբերեք կմցնեք այդ եռման կացվան, ու բայց ասում ա հրը լսեք ինչ ա խոսում, մինչև վերջ իրա խոսքերն ինձ ասեք,
Կատես ծեծած, որ բերում են Գերման կացա այդ քյուրփա աղջիկը 16-17 տարեկան, վերջին բանն առնում Հիսուս, այդ նախադասություն էլ չի կանում կազմի խաշվումը, ասում է Հուլիանոսի այդքան անաստված խստությունից զորքի կեսը դարձի Ականիս թափում, Քրիստոսն են ընդունում, ասում են անհնար է մեկը գոյություն չունենա, ու այս կան տկար, ես ինչ է այս երեխա աղջիկը, այս կան հավատարմություն, ուրեմն էսի աստվածային զորություն։ Կա Ռուսաստանից որ եկան, իրանց մոտ այդպես եկեղեցի չկա Սուրբ Մարինը, իրանք սա այդ պատմությունը գիտեն, այնտեղ ջերմակ որտեղ այդ եկեղեցին Սուրբ Մարինը։ Աշտարակի մեջ, հա, բաժանուկով, սենց սուր գմբեթով բանը, հա, եկեղեցի, կարելիա գնալ, բանը, տեսեք անբարիշների ցանկությունը կխափանվի, Հուլիոսը մտածում էր անհնար է ինքը, հա, մի բան ցանկանա ու չկարողանա կատարել տա, չէ, բայց մի երեխա աղջիկ առունեց իր հակառակ ու ապացուցեց, մահվան կյանքիս գնով կհակառակվեմ քո ցանկությանը։ Հրիպսի մեկ ուսի պատմության ինչքան նման է, չէ՞, ծերի զուգահեռ։ Այո։ Նա Հրիպսին իր միջավայրում հայրաքում է իշխանական։ Էսի չոբան է այս արել։ Հետո ընդհանուր վանքի խումբն Հրիպսին էին թիկում կերը։ Էսի շատ կարևոր է։ Դրա համար Աստված մեզ միշտ պատվիրում է մի աբան լինենք, համախոհ լինենք, մեկս մեկին նեցուկ լինենք, ինչի մի խոսքդ էլ կարա կարևոր լի։ Ասում է միջնադարում Աֆրիկյան մի ցեղ, որ քրիստոնեություններ ընդունեն, այս առաջնորդին մեծ չարչարանքների են ենթարկում և վերջի բանը սա է, թարմանասունը մորթում են, դրանք հաճատում են այդ մորթով, դնում արելի տակ, ինչ կա անչորանում, սեղմում դրա ոսկորներն է լապշուրանում, ու սենց հավատացյալ անհավատ, բոլորը հետևում են այդ մարդու արարքին, էսի քրոջը վերջին շնչում, մոտ ականչում, ասում ա լսին, կգնաս ու ին բոլոր հավատակիցներին կասես, իմ չարչարանքին չնայեն, հապա իմ հավիտենական կյանքի հույսին նայեն, Տեր Հիսուս Քրիստոսին, ես ձեզ չարչարվելով կմեռնեմ, բայց չիմանան քրիստոնեության վերջը սա է։ Շատ կարևոր է, որ մենք իրար ոգևոր ենք, սա ինչով է կարևոր մեր սավակներին, որովհետև աշխարհը ու Սատանան ճիշտ հակառակ ուսմունքն են տանում, եթե դու ունենաս լայն հնարավորություններ, եթե ունենաս փող, եթե ունենաս իշխանություն, ամեն բան քո ձեռների մեջ, համաձայն եք, բայց Սուրբ Գիրքը մեզ խրատ է տալիս, որ մեր սավակներին ասենք, դրանցով չխափնվեք, ճիշտ է, եկեք այստեղ մի բան էլ կարդանք, գնանք առաջին Տիմոթեոս, այս ակնեմ ու ասեմ, վեցերորդ գրխին, առաջի Տիմոթեոսի, վեցերորդ գրխին, երորդից մինչև 10-րդ տունը կարդանք, հա? Ով բարձր, բարձր կգարդան։ Կարդանք։ Այո։ Եթե մեկը ուրիշ կերպ բան սորվեցնե, մտիկ չնե մեր տիրոջը Հիսուս Քրիստոսին ողջամիտ խոսքերուն և այն վարդապետությանը, որ Աստված պաշտության համաձայն է, այնպիսին հպարտացած է ու բանը չի գիտեր, հապա վեճերով ու հակարակություններով աղտացած է, որոնց մեկը առաջանա նախանձ, կրի, հայություն, կեշ, կասկածներ,
մրքով ապականած ու ճշմարտունեն հերացած մարդոց զրաբանություններ, որոնք Աստված պաշտությունը շահավաճառությունը կսերտեն, այնպիսիներեն ներդեկեցիր։ Սակայն Աստված պաշտությունը կողնակությունով մեկտեղ մեծ շահավաճառություն մնե։ Վասնզի բանը չբերին աշխարհ ու հայտնի է, որ չեն կրնար անկեր բանը տանի։ Հապա կերակուր ու հանդերձ ունենալով անոնցմով բավականանա։ Բայց անոն, որ հարստանալ կուզեմ, գինամ փորձության ու որոգայքի և շատ հիմարական ու վնասակար ցանկություններու մեջ, որոնք ավերումի կամ կործանումի մեջ կընդդոմեն մարդիկ։ Վասնզի բոլոր չարություններուն արմատը արտաքսիրությունն է, որուն մեկ քանները ազնատուր լալով հավատքեն մորորեցան ու ինքնին շատ ցավելով փոցեցին։ Այսօրվա թեման։ Տեսեք, քանի որ բոլոր չարությունների արմատը արտաքսիրությունն է, որին մի քանի ազնատուր լինելով հավատից մոլորվեցին ու իրենք իրենց շատ ցավելով փոցեցին։ Էսա։ Գնանք առաջ։ Ձույլ ձերքով բանուղը աղկատ կլինի, բայց ժիր մարդկանց ձերքը հարստություն կբերի։ Նա, որ ամառը կհավաքի, խոհեմ տղա է, բայց հունսկի ժամանակ քնողը նախատին կբերի։ Էսի ինչ ա նշանակում։ Գործնական կյանքի մեջ աշխատասիրություն։ Մարդ կա անընդհատ դժգոհում ա, չկա, բայց չի աշխատում։ Որ լինի։ Այո։ Բանը մի բան։ Այո, խնդրեմ։ Այս ծույլ ձերքով բանորը աղկատ կլա, բայժին մարդու ձերքը հարստություն կբերա։ Ես ես արդվանը մի բան հասկացա, մի անգամ մի միլիցու ձեխում դենց ասեմ, աշխատում էի, որոշեցի, որ այդ բան ինչ-որ մի տեխնիկայի հավաքում, որոշեցի, որ այդ տեխնիկան գլխարը ամեն էլ է, մատարշում է միլիցա ես առասիքորը չտա։ Ես ուզեցի, որ գլխարը ամեն, Աստված ինձ ասեց, տարա են տեսակ ինչ-որ քեզ համար կանես։ Մեր ասե Աստված, չեն ես տախը որոշում էի գլխարը ամեն։ Ու դրանից հետո ես այդ գործ արեցի են տեսակ, ոնց որ ինձ համար եմ ամեն։ Ու շատ բծախնդիր է ամեն ինչում։ Պապասում վերջում Աստված ես ինձ ես այդ գործի համար հետակայում այդ գործից սկսած ստացվեց մնացած գործը։ Սուտ այդ ծում գործի համար, եթե ես այդ ծում գործը ծում նա ասենք, եթե վատ բան ամիս էլի պատ գլխարատ ամիս։ Այսինքն ծուրությամբ ցանկացած գործը ես օգտագործում։ Անգամ տեսեք մեր խոստովանանքի մեջ ի՞նչ կա։ Ծուրությունը անգամ մահացում է ընկերի ցանկում ամտածվում, չէ՞։ Ես չեմ կարա, ինչ որ Աստված չի սիրում, դա անեմ ու հաջողություն գտնեմ։ Ու մեր զավակներին էլ սա պիտի կրթենք, սովորեցնենք։ Ինչի՞։ Առօրյա կյանքում սա շատ կարևոր է, բայց ասում ա ժիր մարդու ձեռքը հարստություն է բերում։ Մարդ կա, օրինակ, վարելուց, ցանելուց չի նայում հարևանը ինչ ճանասիրաբար աշխատում ա, բայց արդյունքը մատնանշում ա, ո՞նց ա նրա նշանակում է դուք։ Է դու ծույլ-ծույլ չբանեցիր, էլ բանեց, հա՞։ Մի օր մեկը պատմեց, իր ակերու մասին էր պատմում, ըտենց ծույլը, ավազակի մեկն ա լինում, բանդից եկած, հերը գնում ա, ասում արի գնամ տերցը հավաքենք, ասում արի ես տերցը հավաքում եմ կողնամար, վերջը, բայց հասել ա, պտի հավաքի, հերը հավաքում 14-15 արկղ տերց ա լինում, ասում արի լավ, գոնե արի գնանք իրար հետ, արկղերը ծանր են, մենակ բերել չի լինի։ Դնենք պատվալը հավաքի դասավորեն եմ, ասում ա, բա ինչ պարոշ ա, որ ես կա, տերց կրեմ։ Իս հերն էլ մի քիչ էլ արդեն ինադի ընգած, դե չես կրի չէ, թող մնա։ Այգում ինչ կրնի կրնի, առավոտը գնում տեսնում ա, ոչ արկղ կա, ոչ էլ տեղց։ Կարի սա տղեն քնած, ասում ա, ել, պալոշ նեկերի, մեր բոլոր տեղցերը տարել։ Իրան պալոշ չի, պալոշ ու մեկ-մեկ է տարել ա։
Սա ի՞նչ է, օրինակ է, որ այո, որ չես անում, չես կարող աստատել, չի կարող առատություն լինի, Աստծուն դրած օրինաչափությունը սա է մարդու համար, ուզում ես ձեռքդ շատ բան անցնի, բանին, ու Աստված կօգնի, չաշխատեցիր, չի օգնի, օրինակ ո՞նց Հակոբին Աստված օգնեց, Եսսապին էլ օգնեց, մասնագույն, բայց Հակոբին Աստված շատ օգնեց, ամեն ինչը, ասմանավոր ամառը հավաքում է, խոհեմ է, հունցքի ժամանակ քնող տղան, նախատինք է բերում, հունցք ինչ առումով կարող ենք հասկանալ, օրինակ մեկը կար ասի, ես քաղաքա բնակեմ, ասֆալտների վրա ոնց հունցք առնեմ, այսինքն այն ժամանակ, որ այդ աշխատանքը կարա քեզ օգուտ բերի, ձեռդ մի ծալի ձեռիդ վրա նստի, օրինակ ես վերջերում մեր բարեկամներից մեկը խոսում, ահագին ժամանակ վեց ու տանիս աշխատանք չուներ, ինչ որ ինտերնետով գտել են մի գործ առաքիչ, այս մարդն ասել է նախնական 80,000 կոմեկենայով արի, հետո կորոշենք, ասում է 80,000-ը փողա, որ ես գնամ, մենակ կիրակիները չէր աշխատելու, 26 օրվա վրա որ բաժանեմ, անգամ թամամ 2,000 չի գալիս, բայց այդ աշխատանքը որ անեմ, լավ ասում եմ տղա ջան, դու 6-8 ամիս նստել ես, ու զրոյը, հիմա եսի 1,500 սես կծել, 1,500 կես տալիսա, քո զրոյից իշկանով ամեց, 1,500-ով չէ, գնա, փորձի, ինչ է, որ մենք գնանք ու փորձենք Աստված կօգնի, բան է իր ասում։ Հա, գիտես ինչ են ասում, ջերմակուր, որ էդի փող աբա, այն օրը բացահայտել եմ, ուրեմն մեկ էլի տենց ասեց, ասում աղբեր, նայ, պապիրոսի փողը դուրս եկան, պիվի փողը դուրս եկան, եսին, ասում է, տես տակը, ասի ապե, ես է քո նման ապրեմ, իմ փողը ջերիքի, բատո ուզում ես համ հաճույքների փողը գա իրատեղը, գումարած դրան ընտանիքի հոս, ասես ոնց ես դու մտածում։ Ինքը չաշխատի, բա այդրանց փողովա։ Հա, ասում է դի փողա։ Չի աշխատում, այդ պիվարում պապիրոսում, ով հետ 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 ջերմակուր, սրանից նրանից խնդրելով արվում է, ուրեմն այդի հաշիվ չի, բայց որ գա ինքը պտի աշխատի, ասում է, դե ես բաներն էլ հանաս, տակ բան չմնաց, այդ մը մի չաշխատեմ ասում է, այ քեզ մը։ Բայց մենք բոլորս համոզված ենք ու համոզվելու ենք, որ քիչ բանից սկսողը կարա շատ ինձ։ Միանշան եմ։ Ֆորդը ասում է, եթե մի մարդ փոքր գործեր չի արե, գալիս է, ամենալավ դիպլոմն ունի, ամենա, նրան ասում է, լուրջ գործ չտա, նա պատիվ չի կարենա բանանի, փոքր գործերով եկված մարդը ասում է, ինչ կան էլ կրթությունը ավելի ցածր լինի, հնարավորությունները նա շատ բարեխիղճ գործ կա։ Աստծո խոսքն է, ասում է, քչի մեջ հավատարիմ չեղողը շատով, դա այդ նույն խոսքը։ Սա կարևոր է, որ մեր երեխաների ուղից ուղի մեջ մտցնեն։ Այո, շատ։ Շատ կարևոր է։ Ինչի՞։ Նա աշխատողիք ունի, քաղցրանին ունի, չէ՞։ Շատ։ Հա, օրինակ ուրիշա, որ դու ամբողջ օրը նստած մտածում ես ինչ անեմ, ուրիշա, որ դատ է բանել ես, կավիս ես մի ատ խրամպանով կնում ես, ինչով կարաս էդ կունն արմ ես, շատ թանգպանա։ Եվ պետքա, որ քո երեխայի մեջ մտնում, ինչի կյանքը ենպիսի բանա, մի օր ամենամանրից կարող ասկսես ամենախոշորին հասնես, մի օր էլի իչնես զրոյական, ամենա ունևորը լինես ու դառնաս հետի նախկան, ճիշտ է, ուրեմը։ Պատեմ ստեղել, որ ես շատ վատ եմ էլ էր, որնակ ես որ չկոտկած առայն էի, անհեստավոր չկար ուտել, անհեստավոր։ Ոչ մի տեսակ ձևի անհեստավոր։ Ասենք թե,
Վարսավիր, Վարսավիրը երկում չէր, Վարսավիրս, կրխազը տենում էր, ես կտրտում, ու էպլած, ասենք մի ռուբլի էի տարի ամենակ, ամբրիքը ինք ռուբլի էր վերսում, դե պարս տեն են դերին, դենց վարյան չկա, որ կրիմանը ինչ տային են, և սկսեցի կրքիր կարդալ, ես հրեաները, ասենք, ջեման ինժիները, ես ֆիզիկոս չէ, սա գիտեն մեր երեխեն ինչ դիտարնա, բայց արհեստ էի սովորեցին։ Ասենք, բարձր պաշտոն պտի ստանա, չէ եք մարդը, բայց անպայման արհեստ էի սովորեցին։ Ուրեմն Աստված տալավ ինձ գցեց այդ չուկոտկան, ինչ գիտելիք ունես, ոչ մեկին պետք չէ։ Ոսկի են շահատում, ոսկի ձեղեր են, բրնելով ինչ կան ուզեր կտային է, դու գիտանք ասենք, մենք ինձ կբրնել, մենք պատ։ Ոսկ ու տեղ էր, իսկական ոսկի բարի բունի մաստով, և այս մարդիկ, դի նախարար են ես, դի անապատ տեղը, ինչ նախարար, ինչ պաշտով, ում ես դու պետք, բայց արհեստը ես տեսա ինչ թանք կարևոր բանը. Երբ որ բանակից եկա, կներ ես ես բանը, ես սովորեցի այդ ժամանը, որ ամեն հրեա երեխուն, ասենք պտի դառնա, նախարար չէ, պտի արհեստ սովորի, կապ չունի կարծություն։ Եվ, բայց երբ որ ես երեխա ունեցա, իմ երեխեքին արհեստ չսովորեցի։ Բայց ես դի իմ անկությությունն է։ Բայց իրանք ուզում էին, դուք չսովորացրիք անպեղ։ Չեքի պատրուս էին, ինքը նեն ժամանակը հատվածը, որ ինքը դե արհեստ իմանը, չէ, դուք դի սովորցն ես։ Բա որ չի ուզում, ինչ կան է սովորացնես կսովորի։ Բայց ինչի չի ուզում։ Եթե կա կաղափարի հարց, ուրեմ ես եկա, տենց լավ, տենց ուսում ունեի, լավ աշխատանք ունեի, սովորեցի գիրք կազմել, Եվ որ իմ երեխեն, պտի ես իրանց սովորցնեի, այդ իմ իմացած սկզբուկը իրանց վրա չկիրարեցին։ Ինչ եմ ասում, ջերմակուլ, համրը տեղբոր նման, հակառակ ես է պապային ասում ես սովորացրայիտ, ինչը գիտես, ասում ես չէ տղաջան, դու սենց փողմի աշխատի, դու գնա թղթով գրիչով, յանի գիտական բանով ես տոմ ես, այսինքն հակառակն է կար, ես է զորովից սովորում եմ։ Ինքը մեր մազերն էր կտրում, ես էլ տեսա իրանից էպի սովորեցի, հա։ Բանով գնացով, բայց ռեալ պետք է սովորացնել, չէ։ Աստծուց կրթված որպես մարդ, ուզում ենք մեր սերունդի շարունակական օգուտը, պիտի աստվածային օրենքներով դաստիարակենք և նրանք կյանքում վնաս չեն տեսնի, օրինակ։ Լուսավորչի սերունդները ովքեր են։ Շատ մեծ կաթողիկոսները։ Մեծ ինչ առումով, եթե մի անհավատ բանանի, պտի ասին թամեն է, այդ մեկին իրա ծորանը դրեք հարատել է, չորս մասի են բաժան է հավասար։ Եվ կտորներն է, տարբեր տեղեր են, թաղը է, որ հանկարծ մի օր մեկն է, չի մանա գա հավաքի իրար վրա, բայց հավիտենապես այդ հող դարձող մարմինը հողի որ մասից հարություն կարներ, Աստծո համար դժվար չէր, չէ։ Բայց ինչ եղավ, հավիտենական թագավորության ոսկիներ վաստակած մարդիկ եղավ, ճիշտ է։ Ասում է, երբ Նիկ Յոհանգանակը, որ պիտի գրվեր, Վրթանեսը չէ, Արիստակեսն է գնում, կողքից են մի երկուսը նայում են, հա կուկապին, վեր ու դիրին, ասմենար մարդիկ, իրսին, ոչ եպիսկոպոս, կամ էր մարդիկ են հետո հորինել, չեմ կարծում էդ եպիսկոպոսները կարեցան մի գյոժողով գրեն, ասմա գութանը վարում ու ջրի վրա հեր Ոչ միայն ինքը հապա եզներն ու գութաններ իրա հավատով ջրի վրով գնում գալիսը։ Այս չես մա, իրոք եղել է, հա, տանշտրում ենք։ Հտի որ եղել։ Չևան ընդե չէ եղել։ Հասկանի իրոք թատրում դեղացը։ Ինչ ասա, տեսեք, Արդարի գրկի վրա օրհնություններ կան, մի օրհնություն չէ, օրհնություններ կան։
բայց բռնությունը ամբարիշների բերանը փակում է։ Էլի գնանք ուրիշ օրինակ չէ, նույն Հովսեփի, Մատրվակի, հացագործի օրինակին։ Ինչ եղավ, բան տնգան, սսկվել են, մկանցակը փողով են առել, չգիտեմ վաղը իրած կրտին ինչ կգա։ Այս Հովսեփին դավճապետն ա բան դնել տվել։ Դավճապետը շատ, ոնց ասեմ, վախենալու բանը, ոնց որ մի բան տվել։ Վերջը։ Արկադի կադրում։ Եվ ինչ եղավ, Հովսեփը բանտի մեջ էլ Աստծո կողմից շնոր գտնելու բանը ունեցավ, օշնությունը։ Մտավ արեստ գիտեր է։ Տվյալ բանտապետը ասում է, անմարդ, էսի ամեն ինչ գլուխ աղանում, արի կրնի, որ ես գործիս Փետրվանամ, ամեն ինչ տամ Հովսեփի ձեռքը։ Է Հովսեփը պաստորեն ինչ էր անում, բանտապետին պաշտոնն էր կատարում, ավելի հեշտ էր, քան թե ցանկացած բանտարկյալի կյանքը բռներ, ճիշտ է, էլի Հովսեփի վրա օրհնություն կա, նրանց վրա չկա, խառնվել են, ինչ ա պատահել, անբարեշտության են նրաստել, է, պատում են, վաղը ինչ կրնի չգիտեն, և այո, արդեն հացագործի կյանքն էլ մեզ ապացույց, որ մի ռոպեում կախաղանի ենթարկվես, թռչում էր մեկան իր ընկերը։ Համաձայն են, մեր զավակներին ասենք, որ նայի Աստվածային կարգի կանոնի մեջ, Աստված քեզ կոշնի, բայց քո ամենաանբարտավան լինես փողատեր, լինես պաշտոնյա, լինես վտանգ կա, ճիշտ է։ Որս ենք մեր զավակների հետ այս մանրամասները նստել, այս հենց այս սուր գրային ճշմարիտ խոսքով սովորեցրել ու կիրարել։ Մենք է չենք։ Ցավանի օրեն, պիտի ասենք, որ չենք արել։ Մերը ասենք։ Չենք երսենք։